Գնահատելի էս փյուրքի մեծ դերը ԱՄՆ-ի կողմից ցեղասպանության ընդունման հետ կապված եւ գնահատելի է հայրենանվեր իր արմատներով հպարտացող անդավաճան ու սրտացավ Քիմ Կարդաշյանի դերը, ով խոստացել է առաջիկայում գալ Հայաստան, ասելով, որ կարոտել է իր նախնիների երկիրը։ Ամերիկահայ հայտնի հայ հայ աստղ Գորցար Արքիմկարդաշյանը հայտարարել է, որ մշտապես սատարելու է Հայաստանին։ Այս մասին նա գրառում է կատարել Twitter-ում, եւ պատասխան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի շնորհակալական նամակի, որում հղվել էր ի նշան երախտագիտության Քիմ Կարդաշյանի ու նրա ընտանիքի կողմից հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում ունեցած մեծ ներդրումի ու դերակատարման։ Նախագահ Սարգսյան շնորհակալեմ Հայաստանի մասին մշտապես ինչ նոր գիտելիքներ տալու համար։ Շնորհակալություն եմ հայտնում Հայդատի ԱՄՆ-ի հանձնախմբին եւ բոլոր այն խմբերին եւ հայերին, ովքեր պայքարեցին ճանաչման այսօրվա համար։ Ուրախ եմ, որ կարողացա օգնի նել իրազեկելու մարդկանց ես միշտ կշարունակեմ աջակցել այս հյուսքանջ երկրին գրել է քարդաշյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ավելի վաղ նամակ էր հղել քիմ քարդաշյանին ընդգծելով որ նրա եւ նրա ընտանիքի դերակատարումը հսկայական է ոչ միայն ԱՄՆ-ում այլև ողջ աշխարում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում հյուսքանջ աշխատանք է քիմ շնորակալեմ անխոնջ ջանքերի անկեղծ նվիրումի եւ հանձնառության համար նշել էր նախագահ Սարգսյանը Մաշնորակալական նա նամակեր հղել նաև հայտնի երգչուհի Շերլին Սարգսյանին եւ Ամերիկա հայ բժիշ, անվան բժիշկ Կալիֆոռնիայի համասարանի Դեյվիդ Գեֆենի անվան բժշկական կենտրոնի համաղեկավար Հայոց ցեղասպանության մասին պատմող հոլիվուդյան խոստումը ֆիլմի պրոդյուսեր Էրիկ Էսրայելյանին։ Շող Մովսիսյանն իր Facebook-ի էջում գրել է. Ինչ արժե մարտի Հետաքրքիր հարց է, չէ? Օրինակ դու, ընկեր, որ լսում ես այս հաղորդագրությունը, կարող ես ասել՝ դու ինչքան արժես։ Ես, ես երևի ծախվեի, ասենք 1 միլիարդ դոլարով։ Կա այդքան փող տվող Չէք։ Նշանակում է ես չեմ ծախվում, որովհետև ես այնքան թանկ եմ, որ ինձ գնել հնարավոր չի։ Ասում են, թե եթե նախկինում Հայաստանում մարդկանց ձայները գնում էին 5-ից 10000 դրամով, հիմա թանկացել է խաղաղացու ձայնը։ Ասում են, մինչև 50000 են տալիս։ Ապրես դու Նիկոլ, ես ինչ քերի մեջ լծիր լց էս այժան ժողովրդին։ Գները բարձրացրիր 5-ից 10 անգամ։ Իսկ ի՞նչ տարբերություն իմ եւ քո մեջ։ 50000-ով ծախվող մարդ։ Ես էլ եմ մի կյանք ապրելու դուել։ Ես էլ մի փոր հացով եմ կշտանում դու ել پارک Աստու 90-ականները անցել են հիմա սովից մարտիկ չեն մահանում դե չկասով չկա, չկա բայլ ինչու ես ծախում քեզ ինչու Ինչ է սառնելու այդ անիծված 50000 դրամով։ Կասես, իսկ առածի դիմաց գիտես ինչ ես կորցնելու։ Դու քեզ ես կորցնելու։ Էլ ապագա հայրենիք երեխաների վաղվա օր չասեմ։ Դու ինքդ քեզ կորցնելու ես, գնա տուն, նորից բացար այստողերը եւ մի պատ պատկերացրու, արժեոր դու քեզ կորցնես։ Տխուր է, մեկ-մեկ ղիշերները -մեկ հերาวոր սփյրքում։ Նիկոլ Փաշինյանն ասել է. «Հայ ժողովուրդն աշխատող է, ստեղծար, տաղանդավոր եւ իր անմնացորտ աշխատանքն» ով կառուցելու է իր երազած հայրենիքը։ Մենք պետք է բոլորով շարժվենք այդ նպատակի իրականացման ուղությամբ, ուղենք մեր մեջ հավատանք մեր ուժերին եւ մեր աշխատանքով կառուցենք ամուր, զարգացած, նորարարական եւ ապագային նայող պետություն։ Նարին Փայլակյանը գրել է Երբ լսեցի, որ ՀՀԿ-ն միացել է հայրենիքին, առաջին բանը, որ զգացի զզվանքներ, հետո ծիծաղս եկավ։ Դե հիշեցի Վանեցի հنين վերադարձ չի լինելու, ՀՀԿ-ի Նիկոլի հետ ընդդրության գնալ ինքնասպանություն է ու ելի նման արտահայտություններ։ Ինչը իրօք ծիծաղելի է, լացելու աստիճան ծիծաղելի։ Հիշեցի, որ դեռ մեկ տարի առաջ էի ասում, որ հայրենիքը ՀՀԿ-ի վերարտադրությունն է, իսկ շատերը չէին հավատում։ Չէ, ես վանգանչեմ, ինչպես Միկին արտահայտվեց։ Ուղակի իրենք հ շատ կանխատեսելի։ Մեր քրտինկով պահած նախկիններն են։ 0-ից անկուն գիշերներով շահած պահած մեր զավակներն են, ամոթելեր, չհասկանալ իրենց խայլերը։ Դաշնակի Քոչարյանին միանալն էլ անակնկալ չեր։ Դաշնակը Ռոբի հոկե զավակն է, սա էլ էր կանխատեսելի։ Ինչևէ, ինչպես կասեր դասականը, vidili znaem primim k svedeniu։ Նարին Փայլակյանը նաև գրել է. Հարգելիներս, ես երբեք չեմ թաքցրել, որ հավատում եմ Նիկոլին, եւ ինձ բացարձակ չեն հետաքրքրում սուտ կեղծիկ բամբասանքները։ Ես գիտեմ, որ ոչ թե Նիկոլն է ដավաճան, այլ Նիկոլին են դավաճանել։ Առաջիկա ընտրություններին ընտրելու եմ Փաշինյանին, որովհետեւ երազում եմ արդարություն։ Իսկ դուք, շարունակեք խնդրեմ։ Ես ընտրելու եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ Հայկ Տորոյանն իր Facebook-ի էջում գրել է. «Խեղճ Ջողովուրդ, բա հիմա ինչ ենք անելու։ Մեր հույսը դու ես, իր այ միշտ ախպեր։ Ես էլ քանի օր անհանգիստ եի, քեզանից ոչ մի լուր չկար։ Շունչս սպահած սպասում էի, թե երբ ես գալու որ մասնակցես, որ ես էլ ակտիվ քեզ աջակցեմ, մի ռուպեր գնեմ ու դուրս գամ փողոց։ Քո հայտնան ու վեր աշխատանքների մասին բարձրաձայնեմ։ Դար շավանեմ, հրետորաբանությունս խոդի գցեմ ու այս զոմբիներին բացատրեմ, որ դու սուրբ ես ու ոչ մի բիզնես» es չունես որ հայաստանում ապրելով վարկերի տակ ճռում էիր ու այդ իսկ պատճառով մեկնել էիր ռուսաստանի դաշնությունը արտագնա աշխատանքի աներտել կարիճ ռոբի հետ երբեք հայաստանը բռնազավթած չեր եղել ու որ դուք արթար քրտինքով աշխատած ու պարկեվա վճառներով հազիվ ծերը ծերին ապրելեք ժողովրդի հարկերն ել հավաքելով թոշակներն ու նպաստներն եք ավելացրել հզոր բանակ եք կառուցել ու այնքան ԱԹՍ-ներ ունեինք որ ես նիկոլա ափսոսած ապտերազմի ժամանակ հասաները օկտագործեր։ Իրող շատ ափսոս, որ չես մասնակցելու։ Ես արդեն տխրեցի։ Բա հիմա ի՞նչ են կանելու։ Մավսես Հարությունյանն իր Facebook-ի էջում գրել է. «Կարճամփով Սերս Սարգսյանի հartzազրույցի մասին»։ Սարգսյանը բառացի խոստովանեց, որ դատական եւ վիրավապահ մարմիններին տվել է ուղիղ հղանգներ այս կամ այն անձին ձերբակալելու վերաբերյալ, եւ որ ինքն է որոշել, թե որ դեպքում հարուցվի քրեական գործ։ Ռուսաստանի Դաշնության հասցեին հնչեցրեց Ուղագիևան ուղագիևան ուղղադրանքներ, փաստացի ծույց տալով, որ նեղված է Ռուսաստանի Դաշնությունից եւ ամբողջ աշխարից իրեն իշխանության ղեկին մնալու հարցում չօկնելու համար։ Նշեց, որ ամենպահի պատրաստ էր ուժով ծրելու 2018 թվականի ծույցերը, բայց չգնացել այդ քայլին, որ շատ արյուն չթափվի, հավելելով, որ եթե իմանար, որ ամեն ինչ այսպես է լինելու, հնարավոր է այն ժամանակ գնար այդ լուծմանը եւ ուշկիր առեր ծուցարարների նկատմամբ Նա չեր ուզում հերանալ իշխանությունից, որเปզի Արցախյան հարցում բանակցողը չփոխվի, քանի որ իր եւ իր համանախագահների մտեցումները մոտ են եղել։ Միշարք մեղադրանքներ հնչեցրեց Արմեն Սարգսյանի հասցեին, նշելով, որ ամոթ է լինել այդ վիճակում։ Ռոբերտ Քոչարյանին մեղադրեց Սորոսականների մուտքը Հայաստան թույլատրելու մեջ, նշելով, որ Սորոսականները չեն իրականացրել 2018 թվականի հեղափոխությունը, այնտեղի է ունեցել դրսի մեծ աջակցությամբ։ Ասած, որ Պետք չի հավատալ Գործող Իշխանության կոգմից իրեն վերագրվող Արցախյան բանակցության վերաբերյալ փաստաթղթերին, հավատացնելով, որ դրանք են։ Իրենք որոշ հարցում բանակցել են Արցախյան հարցում փողզիճումային դրույթների եւ որոշ տարածքների հանձնելու շուրջ, վստահ լինելով, որ Ադրբեջանը չի համաձայնի դրանց։ Գործող իշխանությունը կոռումպացված է։ Սարգսյանը նաև հավելել է, որ չի նեղվում, երբ իրենց ասում են գայլեր, քանի որ գայլերը այդքանն ենք կենթանիներ չեն, ի տարբերություն շնա գայլերի։ Եվ վերջում ցանկանում եմ տեղեկացնել։ Զվարթնոց Օթանավակայանի ճանապարին՝ i նշան երախտագիտության փակցվել է Ջո Բայդենի լուսանկարը։ Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։ Հասանելի դարձնենք ժողովրդի ցայնը հանրությանը։